Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին հայտարարել է, որ Վրաստան կվերադառնա տեղական մարմինների ընտրության օրը։ Ի հաստատումն իր խոսքերի Սաակաշվիլին, ով 8 տարվա ընթացքում ըստ լրագրողների 18 անգամ հրապարակային հայտարարություններ է արել իր հայրենիք վերադառնալու մասին, հրապարակել է իր ինքնաթիռի տոմսը։ Ըստ նախկին նախագահի տարածած տեղեկատվության, հոկտեմբերի 2-ին նա իր մայր Գյուլի Ալասանյայի հետ միասին Կիևից կմեկնի Թբիլիսի տեղական ժամանակով 23:05 րոպե։ Սաակաշվիլին ակնկալում է, որ օդանավակայանում նրան դիմավորելու են իր կողմնակիցները։ Նրա համախոհների խոսքով մոտավորապես 80,000 քաղաքացի ցանկություն է հայտնել հանդիպել երկրի նախկին նախագահին։ Միխայել Սաակաշվիլին լքել է Վրաստանը 2013 թվականին իր նախագահական ժամկետի ավարտից հետո եւ այդ ժամանակվանից ի վեր չի վերադարձել երկիր։ Վրաստանից հեռանալուց հետո նա Ուկրաինայի նախագահ Պետրո Պորոշենկոյի կողմից նշանակվեց Օդեսայի շրջանային վարչակազմի նախագահի պաշտոնում, որն ազմավեստում էր 2015 թվականի մայիսից մինչև 2016 թվականի նոյեմբեր։ Ուկրաինայի օրենսդրության համաձայն այս պաշտոնը կարող է զբաղեցնել միայն Ուկրաինայի քաղաքացին, իսկ Սաակաշվիլին Ուկրաինայի քաղաքացիությունը ստացել 2015 թվականի մայիսին, Վրաստանի օրենքների համաձայն կորցնելով Վրաստանի քաղաքացիությունը։ Վրաստանում երկրի նախկին նախագահի նկատմամբ հայտարարվել է հետախուզում 3 տարբեր գործերի շրջանակում կապված իշխանության չարաշահման եւ միջոցների վատման հետ։ Սաակաշվիլին հերքում է բոլոր մեղադրանքները, մատնանշելով դրանց քաղաքական բնույթը։ Այժմ Սաակաշվիլին Ուկրաինայի բարեփոխումների ազգային խորհրդի գործկոմի ղեկավարն է։ Վրաստանի ղեկավարությունն արձագանքեց Սաակաշվիլի վերադարձի մասին հայտարարությանը։ Վարչապետ Իրակլի Ղարիբիշվիլին հայտարարել է, որ եթե նախորդ խոստումների հակառակ Սաակաշվիլին այս անգամ ժամանի Վրաստան, ապա նրան կձերբակալեն օդանավակայանում։ Սաակաշվիլի միակ խնդիրն ու նպատակը մեր երկրի ապակայունացումն է ու քաոսի ստեղծումը։ Աշխարհում ոչ ոք չի կարող խոչընդոտել օրենքի կիրառմանը։ Նրանք, ովքեր կփորձեն դա անել, կհայտնվեն բանտում։ Մենք դա երաշխավորում ենք օրենքի և պետության անունից, հայտարարել է Վրաստանի վարչապետ Ղարիբաշվիլը։ Ընդդիմությունը բացառությամբ Սաակաշվիլի Միացյալ Ազգային Շարժման նույնպես զուսպ արձագանքեց Վրաստանի նախկին նախագահի հայտարարությանը։ Ընդդիմադիրները կարծում են, որ Սաակաշվիլի ժամանումը Վրաստան ոչինչ չի փոխի եւ այսօր ընդդիմության համար կարեւոր է մոբիլիզացնել ընտրողներին եւ հաղթել գալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։